Այստեղից լրիվ բավարարում է, որովհետև ես ուրախ եմ, որ Երևանում եմ, Հայաստանում եմ, իմ ընտանիքում, ընկերների հետ, հիման մի քիչ տխուր ելևէջ եմ մտցնում, որովհետև հասկանում ես, որ հիմա արդեն դու 70 տարեկան ես, եթե լիներ այստեղ եւ խոսքի օրինակ մի 40 տարի առաջ, երևի թե շատ ավելի հետաքրքիր կլիներ, բայց դե ինչ արած, սա էլ իրա, այս ժամանակ ընթացն էլ իր շատ լավ, ինչ ասեմ, լավ պահեր ունի, այնպես որ այստեղ և հիմա ես ինձ շատ լավ եմ զգում, ես շրջապատված եմ ամենակարևորը իմ ընկերներով, զբաղված եմ իմ գործով, որ ես շատ սիրում եմ, ունեմ շատ լավ ընտանիք և ամենակարևորը մի հրաշք թոռնիկ, այսինքն այս իմաստով ես պրոբլեմ չեմ տեսնում, Աստված դա, որ այստեղ և հիման հնարավորին չափ երկարանա և շարունակական լինի։ Մի քիչ իմ կենսագրությունը տարբերում է նորմալ արվեստագետների կենսագրությունից, այնք նրանով, որ ես թատրոն եմ եկել, այսպես ասենք, տեխնիկական բուհից, ես սկզբից ավարտել եմ Պոլիտեխնիկ ինստիտուտը, հետո նոր գնացել եմ թատերական և այլն և այլն։ Այսինքն այնպես չէր, որ ես ամենասկզբից տրամադրված էի, որ երբևիցե կզբաղվեմ թատրոնով, ավելին ինձ համար երկար ժամանակ թատրոն հասկացությունը մի քիչ շատ խորտ բան էր և ես լուրջ չեմ վերաբերվել դրան, որովհետև ինձ ավելի մոտ էր մաթեմատիկա, ֆիզիկա և նմանատիպ բաներ և ինձ մենակ այդտեղ էի տեսնում և այնպես ստացվեց, որ ընդունվելով Պոլիտեխնիկ ինստիտուտ, մի քանի ինպես գժերի հետ ես կավեինի թիմ ստեղծեցի և մենք սկսեցինք կավե են խաղալ և այնքան տարվեցինք, որ այդ թիմը դարավ Հայաստանի Երևանի հավաքական, մասնակցեց մյութենական կավեինին, իդեպ սա վերջի թիմներ այն հին կավեինների, որից հետո կավեինը արգելվեց, բայց մենք հասանք եզրափակիչ, բավական մեծ հաջողությունների հասանք, և երևի թե սա էր, որ ինձ շեղեց, չբերեց դեռ թատրոն, բայց համենայն դեպս ինչ-որ մի բան կոտրվեց կիբերնետիկայի ոլորտում և ես հասկացա, որ ինչ-որ մի բան էլ կա բացի այդ տեխնիկական ու ճշգրիտ գիտությունից, որին շատ հետաքրքիր է և ինձ հրապուրում է։ Ես 5 տարի դասավանդեցի Պոլիտեխնիկ ինստիտուտում, ինստիտուտից հետո և իմ ղեկավարս, երբ ինձ տեսավ, երբ ես դիմումը գրեցի, որ գնում եմ այդտեղից, իսկ իմ մոտ այնպես էր, որ արդեն թեկնածուականի հարցերը լուծված էին, ես պետք է Հունգարիայում ինչ-որ թեման կար, բան, այսինքն լուրջ հեռանկարներ էին իրենց սպասվում, երբ ես բերեցի դիմումը, իսկ այդ ժամանակ մենք Կամերային թատրոնի այդ շինարարությունը այդ փոսի մեջ, ինքը ինձ նայեց ուշադիր, ասեց, արեք այդ փոսն ես գնում, ասեցի հա, ու լավ թատերական պաուզայից հետո ասեց, կներես, բայց դու էշ ես։ Ամենատիծաղելին գիտեք որն էր, որ անցյալ տարիներ, մի քանի տարի դրանից հետո, երբ Երևանում այդ մութ ձմեռները սկսեցին և ամեն ինչ փակվում էր, այդ թվում և Պոլիտեխնիկն էր շատ մեծ պրոբլեմներ ուներ, ինքը մի անգամ մենք հանդիպեցինք այդ իրար հետ, ինք ասեց, լսի, դու գիտեիր, որ սենց ա լինի, իսկ թատրոնը այդ ժամանակ շատ լավ նենց գործում էր,
չգիտեմ, ես կարծում եմ, որ այս ասպարեզը, որ ես ընտրել եմ, համենայն դեպս իմ համար շատ ավելի հետաքրքիր է, որովհետև անգուշակելի է, դու չգիտես այս պրեմիերան ոնց կլինի, ոնց կանցնի, հանդիսատեսը կընդունի, չընդունի, այդ խնդիրը դու կարող ես լուծել, չես լուծել, այսինքն ադրենալինը միշտ աշխատում, այսինքն դու միշտ ներվային վիճակի մեջ ես, այն հանդարտությունը, որ ինձ սպասվում էր Պոլիտեխնիկ ինստիտուտում, ես իհարկե սիրում եմ Պոլիտեխնիկ ինստիտուտը, ես հպարտանում եմ, ես նույնիսկ եթե ինձ մի անգամ մարցրեցին, ես ասի, ես եթե կրկվեր իմ կյանքը, ու ես իմանայի, որ ես թատրոնում եմ աշխատելու կամ կինոյում, ես մեկը պետք է գնայի Պոլիտեխնիկ ինստիտուտ, որովհետև Պոլիտեխնիկ ինստիտուտին շատ բան է տվել. Կավետը այն տարիներին, խոսքս 71 թվական, 72 թվականները, ես ասեմ, ուրեմն հեռուստատեսությունով, խոսքը կենտրոնական հեռուստատեսության մասին է Մոսկվայի, ուրեմն ամենադիտվող հաղորդումն էր, առաջի տեղը դա էր գրավում, որից հետո գալիս էր այդպես Վրեմյա և արդեն մնացած հաղորդումները. Կավենը դա ֆանտաստիկ մի այդպես ոնց ասեմ ճանաչություն ուներ, այնքան որ մի հատ երևում էր և ամբողջ Սովետ Միությունով դու դառնում էիր գերաստղ, այսինքն ցանկացած տեղ դու կարող էիր հյուրանոց մտնում էիր, քեզ տեղեր էին առաջարկում, իսկ ավարտ դա պրոբլեմներ էր միշտ, այսինքն նու ոնց ասեմ փողոցում կարող էր մեկը մոտենար և ասել կարելի է ձեզ ձեռք տալ, որտեղ ես կյանքում չեմ ձեռք տվել խոսքերնակ Կավենի կապիտանին։ Այսինքն նման անհեթեթ բան էր, իսկ օրեկան մոտ 100 նամակ էր գալիս, որը հասցեագրված էր ոչ թե նորմալ հասցեով, այլ Երևան Առավիկու, կապիտան ու կամանդը Կավեն Առավիկու, ինձ չգիտես ինչի Առավիկու, բայց սա անհեթեթություն էր, ես փառք ասսո, որ այնքան խելք ունեի այդ ժամանակ, չգիտեմ, կարդ իրոք թե այդպես չէր, բայց համենայն դեպս ես հասկանում էի, որ դա իմ տեղս կարող էի, որ ասպես, իմ տեղս կարող էի ցանկացած մեկ ուրիշը, պարզապես ես էի այդ պահին գտնվել այդ վայրում, բեխեր ունեի, դրանով հիշվում էի, և դա էր պատճառը, որ դառնում էիր, ասպես, այդպես, այդ բառը չեմ սիրում, այդպես աստղ։ Հիմքում մենք դա մեր ֆակուլտետի թիմներ սկզբում, բնական է, որ հիմնականում այդ մեր Կավենի հիմքը հենց այդ մեր Պոլիտեխնիկ ինստիտուտի տղաներն էին, բայց մենք քանի որ դառնանք միջայտ դառել էինք Երևանի չեմպիոն և ընկերություն էինք անում կոնսերվատորիայի թիմի հետ, և կոնսերվատորիայից շատ, այսինքն մի քանի հոգի եկան կոնսերվատորիայից, բժշկականի հետ պրոբլեմներ ունեինք միշտ, որովհետև իրենք ուզում էին, իրենք էին երազում հաղթել մեզ, բայց այդպես ստացվեց, որ մենք դեռ հաղթեցինք, դառանք չեմպիոն, հրավիրվեցինք Մոսկվա, և այդ խնդությունը սկսվեց Մոսկվայում, դա մի կյանք է, դա մի վիրուս է, կորոնավիրուսից շատ ավելի հաճելի, բայց շատ ավելի դժվար անցովիկ, որովհետև ես չգիտեմ որևէ մեկին, որը Կավենով զբաղվել է, լուրջ զբաղվել է և հետագայում իր մասնագիտությունը չի փոխել և չի դարել, շատ ու շատ էր, շատ քննադատներ, թատերագետներ, միջև վերջերս իմ գործերը անվանում էին Կավեն, այդ բանով, այդպես քմծիծը բանով անլուրջ, որ դա թատրոն չի, այսինքն այդ իմաստով ինձ փարկասո երբեք հնարություն չեն տալու մոռանալ, որ ես Կավենից եմ եկել, իսկ ես հպարտանում եմ և կարծում եմ, որ եթե չլիներ Կավենը, չէր լինի Կամերային թատրոնը և չէր լինի այն ձևը, որի մեջ մենք բեմադրում և խաղում ենք։ Ես մի փոքր ասելով չէ, բեմադրություն է արել 7 կատակ Հայաստանի մասին, որտեղ Կավենի ոճով, Կավենի նույնիսկ տեղ-տեղ տեքստերով ուրեմն ներկայացում էր արված,
Եվ այդ ներկայացումը դա մեր փաստորեն առաջի քարտն էր։ Ղափլանյանը, ես չեմ հիշում, 73 թե 4 թվականին առաջի անգամ եւ կարծում եմ վերջի անգամ Հայաստանում շատ ճոխ տոնվեց թատրոնի օրը, մարտի 27-ը։ Առաջի մասում այդ երեկոյի ուրեմն շատ թատրոններ էին մասնակցում իրենց ինչ-որ դրվակներով, իսկ երկրորդ կեսը Ղափլանյանը որոշել էր, որ մենք պետք է լինենք։ Եվ ուրեմն մենք էլ այդ ներկայացումի մի մասը, ուրեմն այդ օրը ներկայացրեցինք։ Մեծ աղմուկ բարձացավ, բոլորը շատ ոգևորված էին, սկսեցի շշուկներ, որ նոր թատրոն է ծնվել եւ այլն, եւ այլն։ Մենք արդեն պայմանություն ունեինք պատանի հանդիսատեսի դահլիճը, ուրեմն ամեն երկու շաբթի մենք պետք է վարձատրեինք, դրանից առաջ արդեն պայմանությունը կար։ Ուրեմն 27-ին այդպես ոգևորություն, 28-ին ՀԼՏ-ի փառքի մեջ ենք, 28-ին ինձ կանչեցին Պոլիտեխնիկի պարտկոմի մոտ եւ բացատրեցին, որ լավագույնը ինչ սպասում է, դա ինստիտուտից հեռացնելն է, իսկ վատագույնը չխոսենք դրա մասին։ Ուրեմն պարզվել էր, որ այնտեղ հատուկ այդ ինչ որ ռեպլիկներ կային, որոնք հակասովետական էին գնահատվել, սա պարզունակ, ինչ որ խոսքերնակ Յոգան Սեբաստիան Ղարաբաղ, բան այդ տիպի այսպես տափակություններ էլի, որ ասեմ նա մեծ բան էր, բայց հետո շատ տարիներ հետո պարզ եղավ, որ ով էր մեղավոր, ինչպես եւ իրոք այսպես ինչ հիմա չեմ ուզում խորանամ դրա մեջ, եւ փաստորեն մեզ գցեցին այդ հորը, որից էլի հետարքիր չի ինչպես դուրս եկանք, բայց արդեն դրամատրվածություն կար, որ պետք է ներկայացումներ անենք եւ ապացուցենք, որ մենք նույնիսկ այն գաղափարը արդեն ստեղծել էր, որ մենք ուրեմն թատրոն ենք։ Սկսեց փնտրտուկը տարբեր դահլիճների, ուրեմն տիկնիկային թատրոնը Պրոսպեկտի վրա, որ կար, այն ժամանակ տեղափոխվում էր Սայատնովա, եւ առաջարկեցին, այս առաջարկեցին որն է, Մարատ Խարազյան կար, փոխնախարարը, ասաց, որ փորձենք այդտեղ, բայց տնօրինության հետ չկարողացանք լեզու գտնել, եւ երկար փնտրտուկից հետո որոշեցինք, որ միակ ճանապարհը դա մեր ձեռքերով կառուցել մեր տունը, մեր բունը, եւ սկսվեց այդ մոտ 4 տարի տևեց մեր աշխատանքները, եւ դերասանները, որ կային, նույն հիմա երևի Հրանտ Թուխացյան, Միշա Պողոսյան, նույն Վիգեն Ստեփանյան, Բորիա Լիֆշիցը, մեր ամենասիրելի դերասանը, որ հիմա Իսրայելում է, այդ ամբողջ բոլորը դարձել էին շինարար, օրը սկսում էր բետոնի մեջ, մենք ինչ որ դաշնամուր էինք վարձել, հետո դաշնամուրը այնքան երկար ուրեմն մնաց որ մեր մոտ, որ այդ գետի ղեկավարությունը նվիրեց, այդ դաշնամուրը հիմա թատրոնում է մնացել մինչև հիմա եւ ներկայացումներում օգտագործվում է, այսինքն ցերեկը մենք որպես բանվորներ էինք, ժամը 6-ից հետո, 7-ից հետո ուրեմն դաշնավորը տեղափոխում էր քիչ թե շատ մաքուր մի տարածք, ու սկսում էին փորձերը, եւ ասեմ, եւ մի գեղեցիկ օր թատրոնը բացվեց։ Պատահական չի, որ թատրոնի էմբլեմը, եթե ուշադրություն եք դարձրել, դա երկու պրոֆիլ է, դերասանի եւ հանդիսատեսի, եւ 3 գիծ կա, դա մաթեմատիկայի մեջ знак тождества, այսինքն նույնացման նշանն է, այսինքն մեր թատրոնի հիմնական, այսինքն
ներկայացումները դա կառուցված են հենց նույնացման մեթոդի վրա։ Այսինքն երբ դերասան ու հանդիսատեսը դա մի մարմին են։ Բացառություն կազմեն որոշ ներկայացումներ, որոնք հաճույքով մենք անում ենք, այսինքն դասական ներկայացում, այսինքն նորմալ օրենքներով, բայց ֆիրմինի բաները, վլյուդաները մեր մոտ փաստորեն այդ նույնացման տարբերակով կառուցված ներկայացումներն են։ Այս վերջի երևի թե 30-40 տարի չկա իրադարձություն, խոսքը լուրջ իրադարձության մասին է, որ Հայաստանում տեղի ունեցել և մենք չանադառնանք, այսպես թե այնպես։ Այսինքն ներկայացումները շատ ճկուն բերում են նրան, որ դա այնպես չի, որ այսօրվա նույն ներկայացումները, ոնց ասեմ, նույն հնազարը արդեն մոտ 40 տարի խաղացվում է, պարոնայքը 40 տարի, այսինքն տասնյակ տարիներ են այդ խաղացանկում, որովհետև մենք այդ իրավիճակի ոչ թե մասնակի ինչ-որ մի բաներն ենք վերցնում, այլ ավելի կարևոր ընդհանրացումներն են հետարքիր։ Համաձայն իմ տարիքի ես հիմա պետք է ասեմ, չէ, մի քիչ ջահելությունը, բան եւ այլն։ Չէ, այդպես չի երևի, թե ջահելությունը նույն ջահելությունն է եւ շատ լավն է, բայց թատրոնից դուրս։ Ինչ վերաբերվում է թատրոնում, այստեղ մի քիչ այդ բանը զգացվում է։ Մեր ժամանակ այն տարիներին, խոսքի բոլորը սնվում էինք մի նույն ամանից տեղատվական, և տեղետվացին մենք ստանում էինք մոտորապես բոլորս նույն տեղից, և բոլորի զարգացումը մոտորապես մի մակարդակի էր, և զրուցել հանդիսատեսի հետ շատ հեշտ էր իմաստով, որ դու գիտեիր, որ այս ելևէջներ ինքը շատ միանշանակ հասկանալու է և ընդունելու է։ Որը ժամանակ առաջ ես սկսեցի հասկանալ, որ ռեպլիկը գալիս է ոչ մի արձագանք, ուտև այն ինֆորմացիան, որ պետք էր այդ ռեպլիկը գնահատելու համար, ինքը չունի, ինքը լրիվ ուրիշ աշխարում է մեծացել, զարգանում է ուրիշ արժեքների մեջ, և բերեց նրան, օրինակ նույն պարոնայիքը, որ իմ ամենա, դրանով է բացվել թատրոնը, իմ ամենա սիրած ներկայացումը, ես ձևափոխել եմ հիմիկվա հանդիսատեսի համար, շատերը ինձ փնովում են դրա համար, որը հիմա շատ հաճույքով ընդունվում է, բայց արդեն լրիվ ուրիշ մակարդակի վրա, որտեղ այն ինչ-որ պետք է, տեղ-տեղ պահում ենք իհարկե, հույսը ունենալով, որ հանդիսատեսը այս հարցականներին կգնա տունը մի հատ կփորձի, կփրփրի, կհասկանա, որ այս է նշանակում, բայց իհարկե ստիպված ես լինում որոշ բաներ պարզեցնել, միջև ուր կգնա այդ պարզեցումը, վախենում եմ մտածել դրա դրա մասին։ Կամերային թատրոնում ամենասկզբից և միջև հիմա ամենակարևոր հարցը ոչ թե դերասանի համար, այսինքն ոչ թե իր պրոֆեսիոնալ ունակություններն են, դա իհարկե շատ կարևոր է, բայց ոչ ավելի պակաս կարևորությունի, թե ինչ մարդ է, այսինքն քանի որ մենք փոքր ենք, և դա ընտանիքի պես մի բան է, և օտար մարդու հայտնվելը մեր կազմում, դա շատ վտանգավոր է և վնասակար, և դա է պատճառը, որ շատ հաճախ, հաճախ ասելով, երբեմն ես բավական կտրուկ վերաբերմունք եմ ունեցել այն մարդկանց, որոնք հանկարծակի հասկացել են, որ իրենք աստղ են, ես ասում եմ, ես դեմ չեմ աստղերին, ավելին մենք ամեն ինչ անում ենք, որ մեր մոտ ծնվեն աստղեր, բայց մի պայմանով, այդ աստղը պետք է լինի քաղաքի համար կամերանից դուրս, հանկարծ, եթե այդ աստղը հանկարծ սկսում է աստղություն անել կամերայինից ներս, այսինքն կոլեկտիվում, դա առաջի քայլն է, որ ինքը վաղը կարող է լինել կամերայինից դուրս, որովհետև այս ընտանիքում
Աստղ հասկացողությունը, բոլորն էլ աստղ են։ Ավելին, եթե դու աստղ ես, քեզից ավելի շատ բան է սպասվում և ավելի շատ բան են քեզանից պահանջում։ Սա այն պայմանն է, որը հնարություն է տվել թատրոնը միշտ պահել, միշտ նորմալ, զուլալ բառը չեմ հասկանում, այդպես մաքրության, այսինքն տատանումներ շատ քիչ են լինում։ Եվ սերնդափոխությունը իրոք մեր մոտ շատ հեշտ է անցնում, որովհետև գիտեք, բոլորը իրար հետ մի ընկերներ են և չեմ ասի, որ խելագարի պես սիրում են իրար, բայց համենայն դեպս վերաբերմունքը մեկը մյուսի նկատմամբ շատ ջերմ է։ Եվ եթե հայտնվում է մի նոր դերասան, անփորձ, տարօրինակ բան ասեմ, այն դերասանները, որոնք նույնիսկ հասկանում են, որ այս երեխան վաղը իր դերն է վերցնելու, ինքը հետ է աշխատում, որ ավելի լավ լինի, իր համար շատ կարևոր է, որ թատրոնի որակը հանգարցակի ինչ-որ ձևով չպակասի։ Մենք մի երևի թե անցյալ շաբաթ էր, ողջ թատրոնով դերասանական կազմը հավաքվել էինք, ես գյուղում մի փոքրիկ տնակ ունեմ, և այնտեղ մենք շատ խոսում էինք էս ամեն ինչի մասին, և ես օրինակ չգիտեի այդ տեղեկությունը, որ ուրիշ թատրոնները օրինակ այդպես չեն հավաքվում, չեն գժվում, չեն խենթանում, մեր մոտ դա նորմալ երևույթ է, և հավաքվում են բոլորը անխտիր, ոչ թե այս խումբը կարող է, կամ սրանք պրիմաներ են, այո, իսկ սրանք սկզնակներ են, ոչ, տենց բան չկա, եթե դու մտել ես թատրոն, եթե դու երեկվա երեխան ես, կամ այն արդեն ծառայություն ունեցող դերասանը, դրանք նույնն են, ուրիշ բան, որ եթե այս երիտասարդը, գիտեք ոնց, ավելի շուտ էսպես, այդ վաստակավոր դերասանը, ինքը մեր մոտ աշխատում ենք, որ նա մոռանա, ով իր վաստակավորությունը, իսկ երիտասարդը Աստված չտա, որ մոռանա, որ դիմացը այն մարդն է, որին ինքը շատ բանով պարտական է, այս երևույթ է պահում մեզ մեր թատրոնը։ Ճգնաժամեր, իհարկե բոլոր արվեստագետները ունենում են, և դա նորմալ երևույթ է, բայց մի ճշտում կա, քանի որ ես ունեմ տեխնիկական կրթություն, իսկ տեխնիկական կրթությունը դա ապահում է, ես շատ իմաստով եմ շատ ուրախ, որ ես ավարտել եմ Պոլիտեխնիկ ինստիտուտը, որտեղ այդպես վերացական, այդպես ես աստղերը չեն բերում, ինչ-որ ես դրամատրություն չունեմ, Պոլիտեխնիկ ինստիտուտը կոնկրետ, դու ունես երկու շաբաթ հետո քննությունը պետք է հանձնես ես իմ ես ինչ առարկան, դու պիտի նստես ու սովորես, ինչ է նշանակում դու ճգնաժամի մեջ ես, ճգնաժամի մեջ, սենց բաները անհասկանալի են, ես իմաստով մեր թատրոնում ես տիպի բաներ երբեք չեն եղել, ուրիշ բան եղել են, ուրիշ բան, ինձ շատ նորմալ եմ ընդունվում, դերասաններից մեկը կարող է գա, ասեմ, որ սիրարվել եմ, կարելի է, ես մի տասօրով կամ մի շաբաթով թռնում եմ ես ինչ տեղ, ներկայացումները կանգնեցրել ենք, ինքը թռել է, որտեղ սիրարվել է, եթե սա ճգնաժամ եք համարում, համարեք ճգնաժամ, սա ես նորմալ եմ ընդունում, գժությունը նորմալ եմ համարում, եթե խենթության պատճառով մենք ինչ-որ ներկայացում անենք կամ նմանատիպ բաներ տեղի ունենան, սա նորմալ է, բայց որ ասենք, որ գիտեք ես կամ դերասանը գա ինձ ասի, գիտես ինպես վիճակի մեջ եմ ես, նու հասկանում, լինում են դեպքեր, նու հիվանդ է, բայց ճգնաժամի իմաստով ինձ համար հասկանալի է, ես չգիտեմ դա ինչ է։ Հիմա Կամերային թատրոնը իմ
դուստրի ձերքերում է, ինքն է տնորենը և ինքն է ղեկավարում պաստորեն, այն ամեն ինչ տեղի ունենում թատրոնում, բայց մեր հարաբերությունները մեր այդ գործնական շատ բարդ պայմաններում ուրեմն ստեղծվեցին, գիտեք, ես մի հատ հին անիկդոտ կա շատ, որ մի վրացի այնպես աքսակալ մեռնելուց է լինում, հավաքում է իր որդիներին, բաժանում է ցախավելը և ասում է կոտրեք, ոչ ոք չի կարողանում կոտրել, հետո բաժանում է մասերի, սկսում է կոտրում են և այլն, և ինքը մեռնում է երջանիկ, որ ասեց այն իմաստությունը, որ պետք էր։ Տղաներից մեկը հիշում աս, ու երկար ժամանակ սպասում է, երբ գալու իրան մեռնելու, պահը, որ այդ նույն բանը ինքն էլ տղաներին հավաքի ու ցախավելի պատմությունը անի։ Գալիս է այդ երջանիկ պահը, որ ինքը պիտի արդեն մեռնի, հավաքում է բոլոր տղաներին, տալիս է ցախավելին, ցախավելը բաժանում է տղաներին, այդ դիդիկոն վերցնում, այդ ցախավելը ջարդում է։ Ուս հայրը գժվում է, որ պաստորեն այն ինչ-որ ուզում էր փոխանցել իր որդիներին, որ պետք չի բաժանվել և այլը, դա դիկոտ վերցրեց ու միանգամից կոտրեց։ Ես սպասվում էր, որ ես սպասվում էի, որ հեսա ես Լուսինեին պետք է, ու չեմ ասում դասընթացներ տամ, բայց համենայն դեպս փորձի փոխանակում և այլն են, ինչ-որ ասես ճորո-ճորո բաներ էի երազում, որ ցանկացած ծնող մտածում է դրա մասին, և հանկարծ մի օր Լուսինեն ասեց, ասես բեմադրություն եմ արել, կուզենայի, որ նայի իր դիպլոմային աշխատանքն էր։ Ես ճիշտ ասած վստահ լինելով, որ հեսա պրավալը լինելու, իչա դալիչ, ինձ համար շատ վատ էր, որ դալիչում լիքը ժողովուրդ կար, այս մտացեցի, որ վկան ես խայտարակության, մենակ ես չեմ լինելու, մտացեցի, որ ոնց եմ հանգստացնելու աղջկաս, որ սենցնենց, բայց եղավ հաջողություն, ես, ոնց ասեմ, համ երջանիկ էի, գժվել է այդ ամեն ինչից, որ սենց բան, բայց մյուս կողմից ոնց, ինձ զրկեցին, որ ես այսպես իմ ծնողական, այսպես վերևների բարձությունից, բարձույքներից, ինչ-որ մի բան ասեմ, ու հետո երկրորդ արեց, ասի լավ, երկրորդի ժամանակ երևի թե այդ հաջողվի մի կերպ, երկրորդն էլ մեծ հաջողություն եմ, ես հասկացա, որ չէ, ես երջանիկ եմ, որ ինքը շատ լավ բեմադրություն էր անում, և ավելի շատ երջանիկ եմ, որ նա իրոք ղեկավարում է թատրոնը, ինքը շատ ցավով է ամեն ինչին վերաբերվում, և գիտեք, մի բան կա, որ երբ տուն, որտեղ ավարտվում է շինարարությունը, այդտեղ մահ է մտնում, չգիտեմ ինչի այդ միտքը, այդ ես ամենասկզբից այդպես իմ մոտ տպավորվեն է, և կամերային թատրոնը իրա միջ օրը շարունակում է կառուցվել, և հենց այս օր էլ նոր բաներ են այդտեղ վերանորոգվում, փոխվում և այլն, և արդեն ես չեմ դա անում, մի քիչ խանդով եմ դրան վերաբերվում, անում է իմ դուստրը, և ես տեսնում եմ ինչպիսի ոգևությամբ ու ցավով է ինքը այդ ամեն ինչին վերաբերվում, և ինչքան ինքը սիրում է իր շրջապատը ընկերներին, և չգիտեմ, ես ես իմաստով ինքը ինձ նախանձում է։ Ես երջանկության հետ կապված, ես ընդհանրապես չեմ հասկանում, այդ բառը չեմ հասկանում, ինչ նշանակում երջանկություն։ Շատ տարի առաջ Երևանում մի հատ Գայդար անունով գիշ կար, Խենդ, այն ժամանակվա երևանցիների բոլորը սիրում էինք իրան, մի օր շատ ուշ աշուն էր, որ ձմեռվա մոտ, երևի թե ձմեռը էր, ես Կարապի լիճի կողքով անցնում էի, և ԱԳ-ի ժողովուրդ էր հավաքված, ոգևորված, պարզվեց ինչ, Գայդարը, ուրեմն, այդպես մեծ տրուսիկով ինչ-որ, վազում էր և գցում էր ջուրը, բոլորը ծափահարում էին, և ինքը այդ
ջրից դուրս գալուց ծեպար դուրս էր գալիս այդ ծափարություններ էր շուրջը եւ ես իմ առաջի անգամ եւ վերջը ես չգիտեմ կարծում եմ նման երջանիկ աչքեր նման հրճվանք ես չեմ տեսել երբեք դա մի ուրիշ անկրկնելի բան էր եւ ես հասկացա որ երջանկությունը դա հիվանդության հետ կատեգորիա է այսինքն եթե դու քեզ երջանիկ ես զգում ուրեմն պրոբլեմներ ունես որովհետեւ նորմալ մարդը չի կարող երջանիկ լինել որովհետեւ ինքը ավելի բարդ է ու հազարը մի գործոններից է կախված իրա այսօրվա այս պահի գործնեությունը կամ լինել չլինելը եւ եթե դու այդ ամենի բոլոր այդ մնացած բաների զրկված ես ունես մի բան ուրեմն դու հիվանդ ես այդ օրվանից ես հասկացա որ երջանիկ բառը աշխատում եմ չօգտագործել բայց այնուամենայնիվ ես կարող եմ ասել ես հույս ունեմ որ այդ գայդարությունը իմ մոտ ապագայում սպասվում է լավ իմաստով որովհետև գիտեք ինչ որ փոքր բանի չեմ ասի հասել եմ բայց ինչ որ մի բան արվել է եւ ամենակարևորը ոչ թե նա է որ արվել է որ այդ ամեն ինչը շատ վստահելի ձեռքերում է ես նորից եմ կրկնում այն դերասանների որոնք իմ ընկերներն են ես դերասան բառնել ես չեմ կարողանում հասկանալ եթե մերոնց է վերաբերվում իմ ընկերների իմ ընտանիքի մի ներկայացման մեջ իմ մոտ այդպես միտք կար նո ես մոտորապես եմ ասում որովհետև դերասանները շատ ավելի լավ են այդ ամենի հարաբերում մենք բոլորս գիտենք ով է եղել առաջի կինը ամենագեղեցիկ կինը ամենախելացի կինը բայց միայն հիմարը հիշում է դա որովհետև ամենա առաջի ամենագեղեցիկ եւ ամենի ամենա խելացի կինը դա այն կինն է որ քո կողքին է եւ եթե դու դա չես հասկանում ուրեմն դու կարճատես ու հիմար ես հիմա այս իմաստով ես շատ բան հասկանում եմ որովհետեւ ես ամենակարևորն եմ հասկացել որ ես շրջապատված եմ շատ իմ համար շատ հարազատ մարդկանցով եւ ընտանիքում եւ ընտանիքից դուրս եւ չեմ ուզում ասել որ հանգիստ պատրաստում եմ հեռանալ չէ ես հանգիստ չեմ հեռանա որովհետեւ հլը կռիվ տալու տեղ կա եւ պարզապես ես հաճույքով կշարունակեմ կռիվ տալ այս աշխարհում